Անկեղծ ասած ես երբ որ դատավոր նշանակվեց Բալայանը Դավիթ, ինչ որ առումով ուրախացա, ես իր շատ պահվածների հետ համաձայն չեմ եղել շատ անգամներ, բայց գիտեի, որ արդարամիտ է ինքը ու չեն կարողանալու նրա վրա ճնշումներ գործադրել։ Այդ առումով շատ անակնկալ չէր, ամեն դեպքում հաճելի էր լսել այդ։ Եվ արդարացվածը նաև արդարացի փոխհատուցում պահանջելու իրավունք ունի, այս մասով դուք ինչ-որ բան պատրաստվում եք անել, թե ոչ, ինչպես նաև երբ դատավճիռ օրինական ուժի մեջ մտնի, եթե մտնի, նաև իրավունք ունեք պահանջելու, որ ձեզ վերականգնեն ձեր պաշտոնում։ Չէ, իրավունք չունեմ, որտեղ ես իմ դիմումի հիման վրա եմ դուրս եկել։ Հետագա քայլերը ես քննարկեմ փաստաբանական խմբի հետ, կհասկանամ հետագայում ինչ ենք անելու։ Այս պահին ուղղակի այլ հարցերի չեմ ցանկանում պատասխանել, ուզում եմ ուղղակի շնորհակալություն հայտնեմ։ Առաջին իմ ծնողներին եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, իմ կնոջը, իմ երեխաներին, որ այս ծանր տարիներին եղել են իմ կողքին։ Երկրորդը փաստաբանական խմբին եմ ուզում շնորհակալություն հայտնեմ։ Նրանք իրականում անշանխնդիր առանց որևիցե շահ հետապնդելու միշտ կանգնած են եղել իմ կողքին։ Շնորհակալություն եմ հայտնում այն քաղաքացիներին, ովքեր որ այստեղ են եղել բոլոր դատերին, իմ կողքին կանգնած են եղել, բոլոր նրանց, ովքեր որ առաջի օրվանից չեն հավատացել այս շինցուգործին ու չեն վախեցել իրանց անձնական հարցերը թողել են մի կողմ ու ասել են, որ ինչ ուզում եք ասեք, մենք չենք հավատում, որ Կարա Դավիթը մեղավոր լինի։ Մարդիկ, ովքեր որ հայտարարում էին, որ պայքարի ճամփա են կանցել ու հնարավոր չի, որ նման բան լինի։ Բոլորին շատ շնորհակալ, լրագրողներին, ովքեր որ միշտ եղել են այստեղ, Արաքսիկ ջան, ձեզ բոլորին օպերատորներին, ովքեր այստեղ են եղել, բոլորից շատ սիրում եմ, շնորհակալություն եմ հայտնում։ Մի հատ առանձնահատուկ նաև Աշոտին եմ Շավեշյան ուզում շնորհակալություն հայտնել։ Կներեք, մի քիչ ուզված եմ։ Լավ, ես ձեզ իրավական հարցեր տամ հուզմունք անցնի։ Դուք ժամանակին դատական նիստերից մեկով ասում եք, որ ըստ էության ձեզ մեղադրում էին չափանիշներ եք փոխել, որ մրցույթում որևէ ընկերություն հաղթող ճանաչվի, եւ դատական նիստերից մեկով ասել եք, որ այն չափանիշները, որոնք սահմանվել են, որոնք փոխվել են, մինչեւ հիմա այդ չափանիշներով են մրցույթները անցկացում։ Տեղյակ եք, հիմա այդ չափանիշները ինչ են եղել, փոխվել են։ Այս պահին հաստատ չեմ կարող ասել ինչ վիճակում են, ինչքան որ գիտեմ, փոփոխված չափորոշներով են անցնում եւ պետությունը օգտվում է։ Այսինքն, որպեսզի դատավորը ինձ մեղավոր ճանաչեր, պետությանը զգալի վնաս պատճառած ինչ որ հիմք պետք է լիներ, բայց այս պարագայում պետությունը օգտվել է։ Այն որ վերականգնումներ են եղել $1 միլիոն կարգի, դա մի ուրիշ հարց է։ Դա չեմ էլ ուզում դրան շատ անդրադառնամ, բայց այն որ պետությունը այս տարիների ընթացքում գնումների արդյունքում օգտվել է, դա ակնհայտ էր։ Ասեք։ Շնորհակալ։ Ես էլ եմ շնորհակալ։ Կյանքում ձեր քայլերը փաստաբանի հետ կորտակցեք, թե հետագայում ինչ եք անելու իրավական առումով, իսկ հիմա որ գնաք տուն վաղը, այսօր վաղը ինչ եք անելու, ինչ ծրագրեր ունեք կյանքի։ Կյանքը շարունակվում է, ոչ մի նոր բան իմ կյանքում չի եղել, մեծ հաշվով։ Ապօրինը մեղադրել են, չեն հասել իրանց ուզածին։ Իրանց ուզածը էներ, որ ինձ հեռու պահեն պետական համակարգից։ Իրանց ուզածը նաև էներ, որ իմ տեսակի հետ էին կռիվ տալիս։ Ժպտում եմ բոլորին։ Չարացած չեմ ոչ ոքի նկատմամբ, բայց մեր երկրում փոփոխություններ միանշանակ պետք է լինեն, ու այդ փոփոխությունները գալու են վաղ թե ուշ, անկախ նրանից ով է լինելու երկրի իշխանության գլխին, այդ փոփոխությունները լինելու են։ Առաջիկայում ասուլիս գրավիր եմ եւ ավելի կոնկրետ
քաղաքական առումով, հետագա անելիքների առումով կներկայացնեն։ Ապօրինի այս գործը սարքելու այդ հեղինակներին ինչ-որ բան չունեք ասել։ Իրանց ուզածը այդ էր որ հերու պային, ովքեր էին այդ Ես վստահ չեմ, որ իրանց ուզածը զուտ հերու պահելն էր։ Դա ինչ որ մի կոմպոնենտներ։ Իրենք ովքեր են կոնկրետ։ Այն համակարգը, այն խորքային պետությունը, որ մեր երկրում կա, որոնք որ չեն ուզում, որ երկիրը լինի ինքնիշխան, ուզում են կախվածության մեջ պահեն երկիրը, որոնք որ չեն ուզում զարգանա երկիրը, որոնք որ չեն ուզում մարդիկ լինեն քաղաքականության մեջ, որ իրանց համար հեշտ լինի ու ասեն քաղաքականություն զբաղվելը անբարոյականությունն է, քաղաքականությունը անբարոյականության մասին է։ Իրականում այդպես չի, անբարոյականներն են այդպեսին սարքում, իսկ մենք պետք է պայքարենք, որպեսզի քաղաքականությունը լինի նվիրում առ հայրենիք, առ ժողովուրդ։ Այդ պայքարը չի դադարել, այդ պայքարը շարունակվելու է միշտ։ Այնուամենայնիվ հարցանապատասխան մնաց գործ ձևագործակցող նախաձեռնողներին ինչ-որ Դուք կարծում եք բան ունեք ասելու։ ովքեր որ անմիջապես մասնակցել են նրանց չէ, նրանց հայրերին առաջիկայում շատ ասելիք ունեմ։ Թե չէ նրանք ով են, նրանք կատարող են, նրանց ինչ ունեմ ասելու։ Նրանց հանդեպ չարացած չեմ։ Պողոսի տեղը Պետրոսը լիներ, էլի այդ գործը անելու են իրենք։ Նրանց ցանկանում եմ երջանիկ կյանքում չհայտնվեն նմանատիպ շինծու գործերի, շինծու գործերով դատական նիստերին, բայց անպայման ամեն մեկը պետք է պատասխան տա իր արածի համար։ Շատ, իրանք էլ չեն պատկերացնում։ Իրանք ուղղակի չգիտեն որտեղից է գալիս այդ պատվերները։ Դրա համար իրանց հայրերին ջերմ բարևներ կհանդիպենք անպայման։ Մեկ ասում։